փոքր ներկայացնել ձեր համալսարանի մասին։ Բարև ձեզ, ես Թամարա Սարգսյանն եմ, ներկայացնում եմ Ճարտարապետության և շինարարության Հայաստանի ազգային համալսարանը։ Համալսարանը ունի մրցունակ մասնագիտություններ, 5 ֆակուլտետներ ունի համալսարանը՝ ճարտարապետություն, շինարարություն, դիզայն, քաղաքային տնտեսություն և էկոլոգիա, կառավարման և տեխնոլոգիայի ֆակուլտետ։ Ֆակուլտետների գծով տարբեր մասնագիտություններ, որոնք մրցունակ են հայաստանյան և միջազգային շուկայում։ Համալսարանը իր մասնագիտությունները ընտրել է հենց համապարփակ շուկայի ուսումնասիրության հիման վրա և նույնիսկ երբ մենք 15 մասնագիտական ուղղություն ենք առաջարկում, հստակ կարող եմ ասել, որ դրանք հենց աշխատաշուկայում ամենամեծ պահանջարկ ունեցող մասնագիտությունների շարքում են։ Ամենապահանջված մասնագիտություն ասելը մի քիչ բարդ է, որտեւ ամեն մեկը յուրովի է պահանջված, արդեն կախված նաև ժամանակաշրջանից, որտեւ մենք գնալով շատացնում ենք մեր բաժինները։ Օրինակ, ես վերջերս տեսանք, որ պահանջարկ կա հենց բուն տնտեսագիտության ուսումնասիրությունների մեջ և էկոնոմիկա ճյուղը առանձնացվեց բիզնեսից, դառնալով մի հատ առանձին բակալավրի ծրագիր 4 տարվա, ավելի խորացված, ավելի մասնագիտացված։ Մխիթար Գոշ համալսարանում գործում են հետևյալ ֆակուլտետները. առկա ուսուցմամբ մենք իրականացնում ենք մեր կրթությունը բժշկական և ստոմատոլոգիա բաժիններում, իսկ հեռակա ուսուցումը իրականացվում է իրավագիտություն, կառավարում, տարրական մանկավարժություն և մեթոդիկա ֆակուլտետներում։ Կարող եք ուսման վճարների ամփոփ նկարագրություն տալ։ Սիրով, ուսման վճարները առավելագույնը մինչև 900 հազար, համալսարանի ուսանողները կարողանում են օգտվել ճկուն զեղչային համակարգից, համալսարանի ուսանողների համար գործում է պետության և ներբուհական զեղչերը։ Վարձերը, ինչպես շատերը ծանոթ են, ամերիկյան համալսարանում ընդհանուր առմամբ թանկ է, քանի որ նա միջազգային համալսարան է, որը տալիս է միջազգային դիպլոմ, բայց մենք ունենք շատ ճկուն ֆինանսական օժանդակության ծրագիր, որը յուրաքանչյուր մեր Հայաստանի քաղաքացի դիմորդ կարող է դիմել և 25-ից մինչև 90% զեղչ ստանալ։ Օնլայն դիմել հնարավոր է։ Համալսարանում դիմելը, այո, օնլայն է, օնլայն տարբերակով, Գիտության կրթության նախարարության կողմից սահմանված ժամկետներում հայտադիմումները լրացվում են։ Կառավարությունը ունի համապատասխան կարգ և մեր միջազգային ուսանողները հենց այդ կարգին համապատասխան էլ դիմում են։ Դիմելու պրոցեսը ամբողջովին օնլայն է, մեր կայք են մտնում, ստեղծում են իրենց հաշվեհամարը և արդեն լրացնել իրենց հայտը։ Մեր դիմորդները պարտադիր պետք է հանձնեն անգլերեն քննություն, հա, TOEFL կամ IELTS։ Համալսարանը ունի համագործակցություն միջազգային կամ տեղական ընկերությունների հետ շրջանավարտներին աշխատանքի տեղավորելու համար։ Համալսարանը մոտ 90-ից ավել համագործակցության հուշագրեր ունի տեղական և միջազգային կազմակերպությունների հետ, օգտակար է լինում և ուղղորդում է աշխատատեղերում իրենց զբաղեցվածություն ունենալու համար։ Համագործակցում ենք բազմաթիվ առաջատար կլինիկաների հետ, որոնք են Արմենիա բժշկական կենտրոնը, Medline բժշկական կենտրոնը, CMS, Cardiomed և այլ բժշկական կենտրոնների հետ։